Հայաստանի Հանրապետության վարչապետի ներկայացել է իր որոշման նախագիծը, որով նախատեսվում է հանձնաժողովի ձևավորման շուրջ աշխատանքներ իրականացնել, երևի թե կամ այս տարվա վերջը հրապարակվի կամ հունվարի սկզբին, որով արդեն արդարադարձության նախարարությունը անելիք ունենա մասնավորապես մրցութային կարգով ընտրել սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի քաղաքասարակության ներկայացուցիչներին և իրավաբան գիտական ներկայացուցիչներին, որպեսզի ապահովի այս հանձնաժողովի աշխատանքների ներառականությունը, և այո, կարող են 20 թվականին ունենալ սահմանադրական բարեփոխումներ, և այո, կարող է դրույթներ լինեն, որոնք վերաբերելի են սահմանադրական դատարանին.